Լուսիզոնն շարունակում է աշխատանքը, բարև ձեզ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը ընդունել է Միացյալ Նահանգների Եվրոպայի և Եվրասիայի հարցերով փոխպետքարտուղար Ջեյմս Օբրայենին։ Վարչապետը կարևորել է Հայաստան Միացյալ Նահանգներ ռազմավարական երկխոսության ամփոփիչ նիստի անցկացումը Երևանում և համոզմունք հայտնել, որ այն նոր ազդակ կհաղորդի բազմավոլորտ փոխգործակցության հետագա զարգացմանը և ամրապնդմանը։ Ջեյմս Օբրայենը գոհունակությամբ շեշտել է, որ նիստը անցկացվել է արդյունավետ, ավելացնելով, որ Միացյալ Նահանգների վարչակազմը շարունակելու է աջակցությունը Հայաստանի կառավարությանը տարբերողություններով բարեփոխումներ առաջ մղելու նպատակով։ Զրուցակիցները անդրադարձել են Հայաստան-Ադրբեջան խաղաղության պայմանագրի շուրջ քննարկումներին, Ալմաաթայի հռչակագրի հիման վրա սահմանազատման գործընթացին, Հայաստանի կառավարության խաղաղության խաչմերուկ նախագծին և դրա սկզբունքներին։ Ավելի վաղ Արտաքին գործերի նախարարությունում տեղի ունեցել Հայաստան-Միացյալ Նահանգներ ռազմավարական երկխոսության ամփոփիչ նիստը։ Մինչ այդ կայացել է Հայաստանի Արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանի և Միացյալ Նահանգների Եվրոպայի և Եվրասիայի հարցերով փոխպետքարտուղար Ջեյմս Օբրայենի առանձնազրույցը, որին արդեն հաջորդել է ընդլայնված կազմով հանդիպումը։ Քննարկվել են երկկողմ օրակարգի և տարածաշրջանային անվտանգության հարցեր։ Հանդիպումը երկու երկրների միջև բարձր մակարդակի քաղաքական երկխոսության ևս մեկ արտահայտություն է, որը նոր խթան կհաղորդի Հայաստանի և Միացյալ Նահանգների միջև զարգացող գործընկերությանը։ Ամփոփիչ նիստի իր բացման խոսքում նշել է Հայաստանի արտգործնախարարը։ Արարատ Միրզոյանի խոսքերով գործընկերության առանցքում ժողովրդավարական սկզբունքների նկատմամբ ամուր հանձնառությունն է, չնայած այն հանգամանքին, որ ժողովրդավարությունը վտանգված է ամբողջ աշխարհում, չնայած անվտանգության մարտահրավերներին և առաջացող հիբրիդային սպառնալիքներին, Հայաստանի կառավարությունը վճռական է հետևել իր ժողովրդի կատարած ժողովրդավարական ընտրությանը, համրապնդել համապատասխան պետական ինստիտուտները, ապահովելու օրենքի գերակայությունն ու մարտահրավերների ամուր պաշտպանությունը։ Վերջին տարիներին հանուն ժողովրդավարության գագաթնաժողովին ակտիվ մասնակցությունը Հայաստանի հանձնառության և ներգրավվածության վառ դրսևորումներից մեկն է, միտված առավել ամուր ժողովրդավարության կառուցմանը, որը կլինի բավականաչափ դիմակայուն, դիմագրավելու և հաղթահարելու բոլոր դժվարությունները։ Արարատ Միրզոյանը հավատացած է, որ Միացյալ Նահանգները լիովին աջակցում է և կանգնած է մեր կողքին, ապացուցելու, որ ժողովրդավարական երկրները կարող են արդյունքի հասնել։ Հաջողության հասնելու համար մենք պետք է խորացնենք բազմավոլորտ և տարբեր ուղություններ ընդգրկող համագործակցությունը ներառյալ, բայց չսահմանափակվելով տնտեսության և էներգետիկայի, պաշտպանության և անվտանգության, բարձր տեխնոլոգիաների և կիբերանվտանգության, արդարադատության և օրենքի գերակայության ոլորտները, մեր երկկողմ օրակարգը շարունակում է ընդլայնվել և ներառել Հայաստանի դիմակայունության և կայուն զարգացման համար կարևոր ուղություններ։ Այս համատեքստում ցանկանում եմ հիշատակել 2024 թվականի ապրիլի 5-ին Բրյուսելում կայացած Հայաստան-Միացյալ Նահանգներ Եվրամիություն բարձր մակարդակի հանդիպումը և համատեղ մամուլի հայտարարության մեջ արտացոլված պայմանավորվածությունները։ Հայաստան ԱՄՆ ընդլայնված գործընկերությունը Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությանը, անկախության և տարածքային ամբողջականությանը Միացյալ Նահանգների շարունակական աջակցության հետ մեկտեղ ունի մեծ ներուժ նպաստելու հարավային Կովկասում կայուն և արժանապատիվ խաղաղության հաստատմանը։ Նախարար Միրզոյանը վերահաստատում է, որ Հայաստանը հավատարիմ է Ադրբեջանի հետ հարաբերությունների կարգավորման և սահմանների սահմանազատման գործընթացին, հիմնված 1991 թվականի Ալմաաթայի հռչակագրի հիմքով տարածքային ամբողջականության փոխադարձ ճանաչման վրա։ Կա իրական հնարավորություն պատմական պահ վերջնականացնելու խաղաղության պայմանագրի նախագիծը, որի ստորագրումը կարող է նոր դուռ բացել տարածաշրջանում երկարատև խաղաղության համար։ Անդրադառնալով հանդիպման օրակարգին, նախարարը նշել է, որ քննարկվելու է կոնկրետ քայլերի և ծրագրերի լայն շրջանակ, սկսած տնտեսության ու էներգետիկ ոլորտի դիվերսիֆիկացիայից մինչև պաշտպանական ոլորտում համագործակցություն և արդարադատության ոլորտի բարեփոխումներ։ Հայկական կողմը հուսով է, որ ռազմավարական երկխոսությունը կբարձրանա նոր ռազմավարական գործընկերության հանձնաժողովի մակարդակի։ Մենք հնարավորությունն ենք քննարկելու աճող տնտեսական համագործակցությունը, այդ թվում Հայաստան-Միացյալ Նահանգներ առևտրի և ներդրումների շրջանակային համաձայնագրի շրջանակներում և առևտրի հետագա ազատականացման նպատակով, ինչը կարող է ավելի մեծ բարգավաճում տնտեսության զարգացման և այն ավելի դիմակայուն դարձնելու նոր հնարավորություններ տալ Հայաստանին։ Ես վստահ եմ, որ կան լրացուցիչ մեխանիզմներ և արդյունավետ գործիքներ աջակցելու տնտեսության դիվերսիֆիկացմանը և մենք կքննարկենք, թե ինչպես դրանք լավագույնս օգտագործել։
Հաշվի առնելով ներկայիս մարտահրավերները, էներգետիկայի դիվերսիֆիկացիան նույնպես մեր ուրակարգի կարևոր բաղադրիչ է, և մենք կքննարկենք արդեն կատարված աշխատանքը և կդիտարկենք հեռանկարները, այդ թվում միջուկային էներգիայի և վերականգնվող աղբյուրների ոլորտներում։ Պաշտպանական համագործակցության մասով գոլնակության պետք է նշեմ 2023 թվականի արծիվ գործընկեր զորավարժության անցկացումը։ Մենք շահագրգռված ենք Հայաստանի պաշտպանական վերափոխման համար համագործակցության հետագա հնարավորությունների ուսումնասիրմամբ։ Ցանկանայի նաև ընդգծել արդարադատության և հանրային կառավարման բարեփոխումները և Հայաստանի հանձնարությունը ամրապնդելու ժողովրդավարական ինստիտուտները, որոնք ուղված են մեր քաղաքացիների համար ավելի ամուր, ավելի ապահով և առաջադեմ միջավայրի կառուցմանը։ Մենք զգալի առաջընթաց ունենք, արդյունքները շոշափելի են ու տեսանելի։ Հանյոյթ հանդես է եկել Միացյալ Նահանգների Եվրոպայի և Եվրասիայի հարցերով փոխպետ քարտուղարը։ Ջեյմս Օբրայնը ընդգծել է, որ Միացյալ Նահանգները Հայաստանի միջև շատ տարակ զարգացող փոխգործակցություն կա։ Ես այստեղ եմ վերահաստատելու երկողմ հարաբերությունների համատեքստում մեր ամուր աջակցությունը այն տարբեր ուղություններում, որոնց դուք անդրադարձաք ձեր խոսքում։ Հայաստանի ժողովուրդը վերջին տարիներին բազմիցս հաստատել է բարեփոխումների իր ցանկությունը և կառավարությունը վարչապետի գլխավորության բազմեցիկ ջանքեր է գործադրել բարեփոխումների իրականացման ուղղությամբ, որոնք թույլ կտան Հայաստանին ավելի լավ ինտեգրվել գլոբալ տնտեսության կազմում։ Հայաստանը ԱՄՆ ռազմավարական երկխոսության ամփոփիչ նիստի ավարտին Հայաստանի արտաքին գործերի նախարար Հարարատ Միրզանև Միացյալ Նահանգների Եվրոպայի և Եվրասիայի հարցերով փոխպետ քարտուղար Ջեյմս Օբրայնի ներկայությամբ տեղի ունեցել Հայաստանի կառավարության և Միացյալ Նահանգների կառավարության միջև մաքսային մարմինների փոխադարձ օգնության վերաբերյալ համաձայնագրի ստորագրման հարարողությունը։ Հայկական կողմից փաստաթուղթը ստորագրել են պեկնախագահ Ռուստամ Բադասյանը, ամերիկյան կողմից Հայաստանում ԱՄՆ դեսպան Քրիստինա Քվինը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հյուրընկալել է Ֆրանսիայի նախկին վարչապետ, առաջնորդներ, հանուն խաղաղության կազմակերպության նախագահ Ժան-Պյեր Ռաֆարենին։ Ռաֆարենը վարչապետ Փաշինյանին է փոխանցել Ֆրանսիայի վարչապետ Գաբրիել Ատալի ջերմ ողջույնները և ընդգծել է Ֆրանսիայի աջակցությունը Հայաստանին մարտահրավերների հաղթահարման և ժողովրդավարության ամրապնդման գործում։ Զրուցակիցները մտքեր են փոխանակել Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրի և սահմանազատման գործընթացի, Հայաստանի կառավարության խաղաղության խաչմերուկ նախագծի և այլ թեմաների շուրջ։ Խորհրդարանում այսօր իշխանությունն ու ընդդիմությունը բանավիճում էին ու առանցքում հունիսի 17-ին ազգային ժողովի արտահերթ նիստ գումարելու ընդդիմության նախաձեռնություններ։ Խորհրդարանական իշխոխմբակցության անդամները մինչ այս նիստն էլ հայտարարել էին, որ չեն մասնակցելու հունիսի 17-ի արտահերթ նիստին, իսկ այդ նիստի օրակարգում հիշեցնենք ազգային ժողովի ուղերձի ընդունումն է կառավարության հրաժարականի և նոր կառավարության ձևավորման մասին, որի նախաձեռնողը ընդդիմադիրներն են։ Հայաստան խմբակցության քարտուղար Արծվիկ Մինասյանի գնահատմամբ նիստին չմասնակցելով ազգային ժողովի քաղաքական մեծամասնությունը տապալում է իր սահմանադրական պարտականությունները։ Մի տարբերություն ընդդիմությանը, օրինակ, որի չմասնակցությունը անգամ որևէ ձևով չի ազդում քվորումի վրա, մեծամասնության գործողությունները ուղիղ են ազդում և նրա սահմանադրական պարտականություն է բնականոն գործընթացը ապահովելու և ազգային ժողովի նիստի անցկացումը կազմակերպելու համար։ Պարոն Մինասյան, ըստ սահմանադրության արտահերթ նիստը պիտի հրավիրվի օրենքի ուժով։ Եվ հիրավի արտահերթ նիստը կհրավիրվի ամսի 17-ին։ Ժամանակությունը չի ասում, որ այդ նիստը պիտի կայանա։ Մեր օրենքները, մեր օրենսդրությունը ասում է, որ նիստը կայանում է քվորման արկայության պայմաններում։ Հիմա այդ քվորումը կլինի, նիստը կայանա, քվորումը չի լինի, նիստը չի կայանա։ Ազգային ժողովի փոխնախագահը տարօրինակ համարեց, որ ընդդիմադիր խմբակցությունները եկել են ազգային ժողովի նիստին, քանի որ շարժման մասնակիցները նախորդ օրը հայտարարել էին, որ իշխանական պատգամավորներին կարող են չթողնել աշխատանքի գնալ։ Ձեր տակտիկան ո՞րն է, ազգային ժողովի նիստերը տապալել թե չտապալել։ Կարող է պարզվի, որ դուք այսօր եկել եք ազգային ժողով, որովհետև օրինակ նիստին եթե չգրանցվեք, աշխատավարձ չեք ստանա այս նիստի համար։ Իշխոխմբակցությունից ընդդիմության ուղված այլ հարցեր էլ հնչեցին, թե ինչու են ներկայացրել ազգային ժողովի ուղերձի, այլ ոչ թե վարչապետին անվստահության հայտնելու նախագիծ։ Ուղերձը, ընդ որում առաջին անգամ է այս խորհրդարանում օգտագործվում ուղերձի նախագիծ, սահմանադրական մի մարմնի դիմումն է սահմանադրական մեկ այլ մարմնին, և դուք սա համարում եք ոչ, չգիտեմ, արդյունավետ կամ ինչ։ Սա առաջին հերթին քաղաքական հաստատուղթ է, քաղաքական,
իրավական հետևանքը հետո է գալ։ Կարո՞ղ գիտեք, մենք լավ չենք հասկանում։ 6 տարիա նույն բանը ասում ենք, չէ, net, ընկեր ջան, net, ո՞նց էս բացատրեն։ Էլ ո՞նց ասենք, ձեր ուղերձի տեքստ չէ, ձերը չուղերձի տեքստ է, ձեր չակնկալիքների պայքարի չուղերձի տեքստն է ձերը, դուք էդ եք։ Ստեղծվել է մի իրավիճակ, որ դուք էլ եք փաստել արդեն, թե կատարողականով գործադիչ մարմնի կառավարության, թե այս բյուջեի նաև կատարողականով, որ առկա է մի իրողություն, որ կա խզում, որը արձանագրվել է կառավարության ծրագրի և նրա գործներության միջև։ Թթենու պատմությունն է, թթենի կինոն հիշում եք, չէ, որ են, որ ասում եք, կլնի, թողես մի հատ ես քեզ ծեծեմ, կողքից նայեն, որ ես քեզ ծեծեմ, հիմա բան էիք անում, բա խոսում էիք, ասում էիք, էսա տեսեք ինչ ենք անում։ Ելույթների ժամանակահատվածն այսքանով սահմանափակվեց և անցում կատարվեց օրակարգային հարցերի քննարկմանը, բայց առանց ընդդիմադիրների նրանք լքեցին նիստերի դահլիճը։ Կառավարության ներկայացրած առաջին նախագծով հնարավորություն կտրվի Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված անձանց իրենց կենսաթոշակային խնայողությունները տեղափոխել Հայաստանի Հանրապետության կենսաթոշակային ֆոնդեր։ Լեռնային Ղարաբաղի կուտակային համակարգի մասնակից հանդիսացող անձը կարող է դիմել իր կենսաթոշակային խնայողությունների տեղափոխման համար, իսկ չդիմելու դեպքում ֆոնդի մասնակիցների ռեեստրը վարողն է ապահովում կենսաթոշակային խնայողությունների Հայաստանի Հանրապետության կուտակային համակարգում գործող կենսաթոշակային ֆոնդեր տեղափոխելու համար անհրաժեշտ քայլերը։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Ռուստամ Բաքոյանն էլ առաջարկում է Հայաստանում ամուսնության տարիքային նվազագույն շեմ սահմանել 18 տարեկանը առանց բացառությունների։ Նա հիշեցրեց, որ գործող օրենսդրության համաձայն ամուսնության տարիքային շեմը 18 տարեկանն է, բայց կան բացառություններ, երբ 16 և 17 տարեկանում անձը կարող է ամուսնանալ, եթե առկա է նրա ծնողների, որդեգրողների կամ հոգաբարձուի համաձայնությունը և ամուսնացող մյուս անձը առնվազն 18 տարեկան է։ Նախագծով առաջարկվում է անել բոլոր բացառությունները։ Ոչ միայն վերաբերվում է խնդիրը օրինակ եզդիական համայնքին, այլ նաև Հայաստանի և շատ մարզերում այս խնդիրը առհասարակ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների մոտ գոյություն ուներ և իր ծավալներով շատ ավելի մեծ էր, քան մենք պատկերացնում ենք, որ այն գոյություն ունի։ Պետք է մի տվյալ ասեմ, գրանցված ամուսնությունների թիվը անչափահասների շրջանում 18-ն է, օրինակ 2018 թվականին, բայց միայնակ մայրերի դեպքում 151-ը։ Այս նիստում կառավարությունը ներկայացրեց նաև գրադարանային աշխատողներին ևս ատեստավորում անցնելու և աշխատավարձը բարձրացնելու հնարավորություն տալու նախագիծը։ Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությունում կարծում են, որ բացի բուն գործունեությունից, ժամանակի պահանջն է նաև հավելյալ ծառայություններ իրականացնել գրադարաններում։ Այդ ծառայությունները կարող են լինել հուշանվերների պատրաստումը և վաճառքը, առևտրային ցուցահանդեսների կազմակերպումը, ինչպես նաև սրճարանային և այլ գործունեությունները, որոնք չեն հակասի գրադարանի հիմնական գործունեությանը։ Օրենսդիրները նաև Հայաստան-Հունաստան ռազմատեխնիկական համաձայնագրի պավերացման նախագիծը քննարկեցին, իսկ քվեարկությունները կիրականացվեն վաղվա նիստում։ Վահագն Հակոբյան, Հորիզոն։ Հիշեցնենք, որ Բագրատ արքեպիսկոպոս Գալստանյանի առաջնորդած Տավուշը հանուն հայրենիքի շարժումը հունիսի 9-ից գիշերվանից փակ է պահում Բաղրամյան Բողոտան։ Շարժման մասնակիցները պահանջում են խորհրդարանից արտահերտ նիստ հրավիրել կառավարության հրաժարականի օրակարգով։ Խորհրդարանի գլխավոր դարպասների դիմաց տասնյակից ավելի վրաններ են տեղադրվել։ Հավելենք նաև, որ ազգային ժողովի նախագահի որոշմամբ սահմանադրության 100-րդ և ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի 41-րդ հոդվածների համաձայն ազգային ժողովի պատգամավորների նախաձեռնությամբ հունիսի 17-ին ժամը 18:30-ին կգումարվի ազգային ժողովի արտահերտ նիստ։ Արտահերտ նիստի օրակարգում ընդգրկված է Հայաստան և պատիվ ունեմ խմբակցությունների նախաձեռնած կառավարության հրաժարականի և նոր կառավարություն ձևավորելու անհրաժեշտության մասին հարցը։ Գազպրոմ Արմենիա ընկերությունը հերթական հայտարարությունն է տարածել։ Գազպրոմ Արմենիա ընկերությունը տեղեկացնում է, որ ձմռան նախապատրաստական պլանային աշխատանքներ իրականացնելու նպատակով հունիսի 13-ին ժամը 9-ից մինչև հունիսի 14-ը ժամը 21-ը կդադարեցվի Երևան քաղաքի Ավան վարչական շրջանի ամբողջությամբ։ Կոտայքի մարզի Արինջ բնակավայրի Դուրյան, Տերյան, Աբովյան, Սևակի, Մկրտչյան, Թաղամասերի գազասպառողների և հարակից տարբեր նշանակության հանրային գազմակերպությունների գազամատակարարումը հունիսի 13-ին ժամը 9:30-ից մինչև հունիսի 14-ը ժամը 21-ը
ժամը 17-ը կդադարեցվի Գեղարքունիքի մարզի Ծովինար բնակավայրի մի հատվածի գազասպառողների եւ հարակից տարբեր նշանակության հանրային գազմայրկերությունների գազամատակարարումը։ Ընկերությունը հայցում է գազասպառողների ներողամտությունը եւ խնդրում պահպանել անվտանգության պահանջները։ Գազամատակարարման դադարեցումների մասին տեղեկատվություն ստանալու համար բաժանորդագրվեք Գազպրոմ Արմենիա ընկերության Telegram-ալիքին։ Այժմ այսքան ենք, հանդիպենք ժամը 20-ին։